հարցը, շատ կարևոր է, ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների եւ մեր երկրի համար, բայց շատ արդի է Շիրակի մարզի համար։ Մենք բոլորս տեղեկացված ենք, որ 102-րդ բազան Ռուսաստանը, որը որ գտնվում է Գյումրիում, պետք է լայնածավալվեր եւ այն գործողությունների պատճառով, որոնք որ ներկայ իշխանությունները կատարեցին, այդ գործընթացը կանգ է առել եւ մեզ հետաքրքիր կլիներ ձեր կարծիքը այդ ծավալման եւ մեծացման վերաբերյալ, եւ մենք կարողանանք ունենանք հույսեր, որ նա իսկապես կգա իր ավարտին, որտեւ նա 5 տարվա ծրագիր էր, պետք է ավելանար քանակը եւ պետք է տեղի ունենա շինարարությունը։ Արդի հարցերից մեկն է, թե շինարարությունը շարունակվելու է թե ոչ, որովհետեւ այդ շինարարության վրա աշխատում էին բազմաթիվ շիրակցիներ բոլոր համայնքների Շիրակի մարզի, եւ դա կարծում եմ շատ կարեւոր հարց է, այո, մեր անվտանգության համար։ Շնորհակալություն։ Հասկանալը, ես կարծում եմ ռուսական բազային մենք պետք է նայենք ոչ թե շինարարական այսպես, հա, դա ուղղակի կոմունատի դրական էֆեկտն է, որը մենք ունենալու ենք, բայց հատկապես հիմա երկրի անվտանգությունը ունի լրջագույն խնդիրներ, եւ բացի մեր զինված ուժերի վերակառուցման հարցերով զբաղվելու, մենք պետք է փորձենք նաեւ ռուսական ներկայությունը ռազմական փորձենք այստեղ սարքել ժամանակակից։ Հիմա դա հնարավոր է անել եւ պետք է անել, հատկապես հաշվի առնելով, թե ինչպիսի զարգացումներ են տեղի ունենում այս տարածաշրջանում։ Մենք տեսնում ենք Թուրքիայի դերակատարության աճը, սա ուղղակի ակնհայտ է, իրենք սենց աճող տրենդի մեջ են, բավական ինքնավստահ են գործում, համարձակ սենց մտնում են այնպիսի ոլորտներ, որտեղ մի քանի տարի առաջ նույնիսկ դժվար է ենթադրել, որ կփորձեն այդպիսի համարձակ գործել, եւ ակնհայտ է, որ երբ նայում ես քարտեզին, միակ երկիրը, որը կարող է զսպող գործոն դառնալ թուրքական էքսպանսիային, դա Ռուսաստանն է։ Հիմա չկա ուղղակի ուրիշ, եւ այդ տեսանկյունից մենք պետք է Ռուսաստանի հետ շատ լուրջ գործընթաց սկսենք իրենց ռազմական ներկայությունը այստեղ ուժեղացնելու համար, բայց կրկնեմ, սա չպետք է մենակ լինի իրենց ներկայությունը։ Մենք մեծ կշիռ ենք ունեցել այս տարածաշրջանում, քանի որ բոլորի մոտ սենց երկար տարիներ ընկալումը այնպիսինն էր, որ Հայաստանի բանակը տարածաշրջանի ամենից մարտունակ բանակն է։ Այդ ընկալումը ըստ էության մենք կորցրել ենք, իսկ սա նշանակում է, որ մենք նաև մեր կշիռն ենք փոքրացրել, ոնց որ մեր քաշային կատեգորիան փոքրացելա, էապես է փոքրացել։ Հիմա ուրեմն ռուսական բազայի հետ միասին մենք պետք է նաև մեր կշիռը մեծացնենք, մեր հզորությունը մեծացնենք, որ մեր հետ ավելի հաշվի նստեն, և մեր դերակատարությունը ոչ թե կողքից ինչ-որ բանասող լինենք, այլ նաև մեր խոսքը ավելի ծանրակշիռ լինի այլ երկրների հետ մեր հարաբերություններում։ Այսպես է աշխարհը, ուղղակի այսպես է աշխարհը, եթե դու թուլացած ես, եթե դու այդ հնարավորությունը չունես, քո հետ ուղղակի հաշվի չեն նստում, հավաքվելու են, հարցեր են քննարկելու, ինչ-որ բան հետ ու ասելու են, դե լավ, Հայաստան ուզում է միանա կամ չի ուզում չմիանա, բան այսպես է լինելու, այսպես կցորդ ենք լինելու, մենք եղել ենք գործոն, դարել ենք կցորդ, հիմա մենք նորից պետք է անենք ամեն ինչ, որ դառնանք գործոն այս տարածաշրջանում, և ոչ թե դառնանք գործոն պատերազմելու համար, մեր շահերը պաշտպանելու համար, ավելի սենց արագ տեմպերով զարգանալու համար, մենք պետք է այդ գործոնը դառնանք, մենք ֆակտոր պիտի լինենք, և ամեն մեկը, նույնիսկ կենցաղում, ամեն տեղ այդպես էլի, հիմա մարդ, որ տկարանում է, հետահաշվի չեն նստում էլի, հիմա այս այմը, կյանքս է,